Կարծում եմ, որ նա նախ եւ առաջ դուք պետք է սկսեք ձեր թիմում պայքարել ատելության խոսքի դեմ, հետո մենք սկսենք գլոբալ քննարկում ծավալել այս հարցում, բայց բոլոր դեպքերում ես ողջունում եմ ձեր այս նախաձեռնությունը եւ մեծ հույսեր ունեմ, որ այս աշխատանքային խումբը գործելու է շատ անաչառ։ Աշխատանքային խումբ ստեղծում են հիմնականում այն հարցերով, որոնք կարգավորվող են։ Այսինքն, ես ուզում եմ հասկանամ, մենք որ նախաձեռնում ենք, դուք որ նախաձեռնում եք սակոնը, պետք է ունենալ առաջնային պատկերացումներ, արդյոք այս խնդիրը կարգավորվող է թե ոչ, որտեղ եթե մենք աշխատանքային խումբ ենք ստեղծելու վերջում ասենք, որ այս խնդիրը կարգավորվող չէ, ես կարծում եմ դա սխալ է։ Եվ դուք որպես առաջարկող, ես ճիշտ եմ գտնում, որ օրինակ ներկայացնեիք մեզ ինչ փորձ կա աշխարհում, դուք ինչ փորձ եք ուսումնասիրել, որտեղ են ատելության խոսքը քրեականացրել, եւ օրինակ ինչպես եք դուք այդ ատելության խոսքը բնութագրում, որն է դրա բնութագրիչը, դրա ձևակերպումը։ Այս հարցերը շատ կարեւոր են, որպեսզի մենք սկսենք աշխատանքային խումբը, որովհետեւ եթե մենք սկսելու ենք զբաղվել մի բանով, որը կարգավորվող չի, մենք կորցնելու ենք ժամանակ։ Շնորհակալություն։ Կարգավորվել է մի շարք եվրոպական երկրներում մասնավորապես, եւ այդ ԽՄԲ-ի աշխատանքները ժամանակ կներկայացնենք այդ փորձը։ Ատելության խոսքը սահմանվել է մի շարք փաստաթղթերում, այդ թվում մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռներում եւ ուրեմն կարծիքների մեջ։ Ատելության խոսքը սահմանվել է ռասիզմի եւ փտրականության եվրոպական խորհրդի կոնվենցիայում, այսինքն այս մենք պետք չէ ինչ-որ նոր հեծանիվներ հորինենք, սա սահմանված է։ Հստակ ես ընդամենը Մարմնի անունն էի տալիս, այնտեղ շատ ավելի լայն շրջանակ է ներառված, քան միայն ռասիզմին եւ խտրականությանն է վերաբերվում, եւ կան մի շարք փաստաթղթեր, որտեղ սահմանումները հստակ ձևակերպված են, թե որն է ատելության խոսքը, ինչ սկզբունքներ կան եւ ինչ նախապայմաններ պետք է լինեն, որպեսզի դա վերաբերի այդ խոսքը լինի ատելության կամ ուղղակի վիրավորանք կամ զրպարտություն, այսինքն այստեղ սահմանումներ, նոր սահմանումներ հորինելու խնդիր մենք չունենք։ Վաղ անցյալում չէր, երբ որ ես որպես Երևանի ավականու թեկնածու դարձա կոնկրետ իշխանության, կոնկրետ նախարարությունների, կոնկրետ ոչ թե ֆեյք, այլ իրական օգտատերերի, երբ որ ասում էին իրան պետքա վառել եւ ասում էր նախարարության կամ որևէ գերատեսչության կոնկրետ աշխատակիցի իր անունով եւ հպարտանում էր, եւ հետո մենք բացում էինք իրենց գրագրությունը, ասում էինք այս իմ գրածը տարածեք, ասվելա որ տարածենք, հիմա դա ատելության խոսք է թե ոչ, եւ դա արդյոք ինչ հեղափոխություն է եղել թե ոչ։ Ես խնդիր չունեմ, ես միանշանակ կողմ եմ, եթե դուք կարողանաք այդ աշխատանքային խմբում, մենք ձեզ հետ միասին կարողանանք գտնել այն ինչ որ միջազգային հանրությունը տարիներ շարունակ փորձում է գտնել եւ չի գտնելու, ես այդ ձեր մեր մշակած փորձը սիրով հունվարին կամ ապրիլյան նստաշրջանում կփոխանցեմ եվրոպայի խորհուրդ, բայց մի ասեք, որ չի եղել հեղափոխությունից հետո որևէ ուղղորդվածություն, որևէ մեկի դեմ եղել է, իմ դեմ եղել է, Թագուհի Թոմասյանի դեմ եղել է, իմ բազմաթիվ գործընկերների դեմ եղել է, Սևուս Լուսավորի դեմ եղել է, այնպես որ պետք չի։ Հիմա եթե մենք գնալու ենք, որ չի եղել ոչինչ, այսինքն որևէ բան չի եղել, դա արդեն նշանակում է, որ մենք ազնիվ չենք, ազնիվ չենք սկսում մեր այս կարևոր նախաձեռնությունը։